1965 թվականին հայոց ցեղերնի 50-ամյակի կապակցությամբ Սփյուռքում անց էին կազմվում բողոքի ցույցեր, որոնց մասնակիցները կարևորում էին ցեղասպանության զոհերի հիշատակին նվիրված հուշարձանի կառուցումը։ 1964 թվականին Հայաստանից մի խումբ մտավորականներ նամակ են գրել Հայաստանի կոմունիստական Կուսակցության կենդկոմին, խնդրելով թույլ տալ կառուցել մեծ եղեռնի զոհերի հիշատակին նվիրված հուշարձան։ Երկար դիմում քննարկներից հետո վերջապես 1965 թվականին ՀԽՍՀ նախարարների խորհուրդն այդ հուշարձանը կառուցելու մասին որ հածրել Նույն թվականի ապրիլի 1-ին հայտարարվել է կոթողի լավագույն նախագծի համար մրցույթ։ Մրցույթի ավարտին ներկայացվել է մոդ 70 նախագիծ։ Գվեարկության ընտրվել է Սաշուլ Խալաշյանի եւ Արթուր Թարխանյանի նախագծերը։ ヴァйրն ընտրել էին հեղինակները։ Հուշահամալիրը կառուցվել է 1965-1967 թվականներին։ Հանդիսավոր բացումը տեղի ունեցել է 1967 թվականի նոյեմբերի 29-ին Խորթային Հայաստանի 47-րդ տարեդարձի օրը։ 1915 թվականի եղեռնի ամերձոհերի հիշատակին Խորթային տարիների կար Ցիցեռնակաբերտի հուշահամալիրը հուշահամալիրի կառուցումից անցել են արդեն մի քանի տասնամյակ եւ այս տարի որոշում կայացրել որ պիսի հուշահամալիրը վերակառուցվի այսօր արդեն հուշարձանը վերակառուցվում է վերակառուցման համար ներդրում է կատարել Փյունիկoverline գործական հիմնադրամը իսկ կառուցապատումն իրականացնում է Ցիցեռնակաբերտoverline գործական հիմնադրամը վերակառուցման նախագիծը ներկայացրել է հայ նախագիծը Ցիցեռնակաբերտի հուշահամալիրի կառուցապատումը նախատեսվում է ավարտել հաջորդ տարի հոկտեմբերի 1